Ոնց եք։ Ձեզ բոլորի առողջություն, Ձեզ էլ։ Մեկ էլ համբերություն։ Միասին տեր ենք կանգնելու խաղաղությանը, պետությանը, անկախությանը, ինքնիշխանությանը։ Անպայման։ Գալու եք մասնակցեք ընտրություններին։ Տամ թե չտամ բուկլետ։ Վարչապետը ուղերձ ունի բոլոր մեր քաղաքացիներին, որ ոչինչ, կտաք ձեր հարևաններին ու կոչ կանեք, որ տեր կանգնենք խաղաղությանը, որովհետև նոր մի քիչ առաջ մեր քաղաքացու հետ էի խոսում, ասում էի, այդ լավ բաները, որ տեղի ա ունենում, առանց խաղաղության չի լինելու, պարզապես չի լինելու։ Ու չենք կարա մենք թույլ տանք, որ դա հետ պտտվի։ Ու լավ բաների արագությունը գնալով ավելի մեծանալու է։ Գիտեք ինքը ով է։ Ֆինանսների նախարարն է մեր երկրի։ Ու շատ բան հենց ինքն է հավաքում ու տալիս, որ մենք սարքենք։ Թոշակ բարձրացնենք, ապահովագրություն տանք, ճանապարհ կառուցենք, դպրոց, մանկապարտեզ։ Հաջողություն բոլորին 16 համար։ Շնորհակալ ենք շատ։ Մեր հետ միասին։ 20-26-ին քվեարկում ենք 16-ին։ Շնորհակալություն, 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 լավ եղեք, տեսցեք։